Երբեք, երբեք Ադրբեջանը կամ նույնիսկ Ադրբեջանը եւ Թուրքիան ինքնուրույն չեն կարող որոշում կայացնել հարձակվել Հայաստանի վրա։ Եվ ոչ էլ 20 թվականին Ադրբեջանը ինքնուրույն որոշում է կայացրել պատերազմ սկսել։ Նախ Ադրբեջանը այդ պատերազմը չէր ցանկանում սկսել, իրենք ցանկանում են ինչ-որ ձևի պայմանավորվել։ Ստեղծվեց մի իրավիճակ, որտեղ նաև գործող իշխանության սխալները եղան, միտումնավոր կամ ոչ միտումնավոր, դա էլ քննարկման հարց է, եւ Ադրբեջանը ստացավ թույլտվություն սկսել պատերազմ։ Եւ ինքը ուներ աջակիցներ, չէ՞, Բրիտանիան, Իսրայելը եւ այլն, եւ լռություն կար Միացյալ Նահանգներից։ Այսինքն այդ պատերազմի թույլտվությունը կար։ Հիմա Ադրբեջանը նույնպես ինքնուրույն չի կարող պատերազմ սկսել Հայաստանի դեմ, որտեղ դա աշխարհաքաղաքական հարց է։ Կարող են կրակոցներ լինել սահմանին, բայց պատերազմ սկսել Ադրբեջանը ինքնուրույն չի կարող։ Դրա համար շատ կարևոր է արտաքին գործընկերների հետ ճիշտ աշխատել եւ ճիշտ դիրքավորվել։ Հայաստան հանրության մեջ այն տպավորությունը կա, որ Ադրբեջանը ցանկացած պահ կարող է պատերազմ սկսել եւ մենք ունենք մի ղեկավար, որը ինչ որ լեզու է գցել Ադրբեջանի ղեկավարի հետ, դա այդպես չէ։ Ադրբեջանը վերջի երկիրն է, որը կարող է ինքնուրույն որոշել պատերազմ սկսել։ Դա պետք է հանրությունը հասկանա եւ իրենց դա բացատրել, որովհետեւ այս գործող վարչապետը ինքը շանտաժ է անում հանրությանը, հաշվի առնելով, որ հանրությունը իրավիճակը չի հասկանում։